Փչացավ, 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 փչացավ։ Էդ վառածի հոտ կու գայ։ Է, Ջոն ջան, տեսնենք ինչ կու գաս։ Կամպյուտերս կշինես։ Առայժմ կամպյուտերս շին է։ Մի մնագը որ Ջինին ասեմ, որ երազանքս կատարե, որ Ջոնս գա։ Կեցի մե։ 8, 7, 14։ Մանտե, սա ինչ եղար, բան պատահած չեղնի հանկարծ։ Կիմ ջան, չես ամչնա, ինչպես կարելի ավագ սկեսրանի մասին այդպես վատ բաներ մտածել։ Շատ անշնորհք աղջիկ ես, շատ։ Եկավ։ Յա, աղո։ Հարևան ջան, էս ի՞նչ է։ Խառը մտոր ժամանակը չէ, մաքրվի ստեղից։ Դու քու դեմքի գույնը հայելու մեջ տեսել ես։ Սպես լավ է։ Մինչև չիմանամ ինչ է եղել, ես ոչ մի տեղ չկամ։ Վաղո, կեցի Վաղո, քայսուր այդ տղա։ Ես կսեմ ռադեղի չէ, գնա կսեմ, յա։ Քիմ ջան, այդ անտարբերությունն ա մեր տունը քանդել ախր։ Ես ո՞ր կարամ քեզ սես թողամ գնամ, համար ինչ ա եղել։ Մոդիկ հարևանս մեռել է, պրծանք։ Այ, ողորմի իրան, ե՞ր։ Եթե հենց մի ռադ չեղավ, երկու րոպեից հետո կմեռնի։ Քիմ ջան, ախր Եկավ։ Ո՞վ։ Ո՞վ։ Էլեկտրիկ է, յա։ Յա, տես բան կա, հա, դե ասա հիմա, դե հիմա, հա, գնանք ով ա, ինչացու ա, հա, աղջիկ եք տալի, չիմանաք ում եք տալի։ Վաղո ջան, ես կու տամ, դուն ինչ գործ ունիս, գնաք, հա։ Քիմ ջան, մի խնդրանքով է ես, գնա։ Եթե հենց մի ռադ չեղա, դիկերի քո վերջի խնդրանք։ Քերե, քերե, չունե, չունե։ Քերե։ Բարև, աղբեր ջան։ Բարև։ Էնքան ուշացար, որ հարևանս եկավ։ Պիտի բաներ, բան չերեց։ Էդ լավ է, որ բան չի արել, բայց ավելի լավ կլինի ամեն մարդ իրա գործով զբաղվի, քիթը ուրիշի գործերի մեջ չխոթի, ոնց որ ասում են, էլեկտրականությունը շատ վտանգավոր բան ա, կարող ա տոկը, տոկը, տոկը խփի։ Եղավ, աղբեր ջան։ Եղավ, ոչ չեղավ, էնքան մանրամասն բացատրեցին, որ ամեն ինչ պարզ ա։ Դե ինչ ասեմ, ձեզ բարի ժամանց։ Ես գնացի, հաջո։ Յա, քեզ բան, մեսեմ ուննա դու կաս, սկսեմ, ով է մեղավոր։ Ժամանակ ինքան մարդը չկար, քիթը չխոթեր ու գործերի մեջը։ Ես հասկացա քո ակնարկը։ Խոստանում եմ, սրանից հետո հենց զանգես, 3 վայրկյան հետո կողքդ կլինեմ։ Փաստորեն, պարապես մնացել, հա։ Ակնարկ չերդիկ, իմ խոսքը դուզ գործին կվերաբերվեր։ Ես էլ 3 տարեկան երեխա էի, բան չէի հասկանում, բան չէի հասկանում։ Էսի որ դատարկ ձեռքով չգայի, բայց եթե պիտի շպրտես, Չէ, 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 մեզ բան ես բերել, որ ոչ մի կնինք էլ սիկ չշփրվի, բայց դուք սեմ նախամարդես դեղեն ասկը։ Սանգիր, Արոմա մարկետ, իշտե դելիվեր կենեին, կարակեին տուն էլի, բանի գիտեի, որ դուք այստեղ կեղնիր արդեն։ Խելք ես թողել, որ դուն երկու տար, դուն հասարակ մի դերանուն։ Սկսվավ։ Բրոյի, բրոյի։ Անցի, անցի դες գործ էրա, յար։ Դες տոկս զանգացի սպանեցին արդեն, յար։ Արալե, էսքան ժամանակով ա Հրաչի հմայքին դիմացել, որ դու դիմանաս։ Ասես որ անում եմ, հոսանքին թվում ա ինքը ինձ արդեն խփել ա, էլ չի խփում։ Ոչխար, ինչ ասեմ։ Հայվան։ Երևան ենք ուղարկում։ Այո։ Օդանավով։ Այո։ Երևան են ուղարկում։ Ստեղ ուղարկում են, Երևանում ստանում են մի դոլար 99 սենտ։ Սենսացիա, այ սենսացիան է սա։ Ձրի է։ Եթե դուք ունեք 401k-ներ կամ այլ retirement պլաններ ձեր գործատեղերից, ապա միայն դիմեք Legacy Partners-ին tax-free rollover-ներ կատարելու և ապահովելու ձեր եկամուտը ամբողջ կյանքով մեկ։ Քո տոնը սկսվում է այստեղ։ Cosmo Palace, ընտանեկան բոլոր միջոցառումների իրական կենտրոն։ Վայր, որտեղ հայկական ջերմությունը միահյուսվում է եվրոպական շքեղությանն ու նրբագեղությանը։ Սա պարզապես ռեստորան չէ, սա Cosmo Palace-ն է։ Grand Ridge Market Northridge և Granada Hills-ում նորաբաց խանութից կարող եք գնել սննդամթերքի լայն տեսականի, թարմ, բարձրորակ արտադրանք մեկ հարկի ներքո։ Ես Քորի Թաթարյանն եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է վթարի վնասվածքների համար փաստաբան, դիմեք ինձ։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Զանգահարեք մեր գրասենյակ։ Աղա ջան, մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե lease, թե buy տարբերակով։ Ի դեպ ասեմ, social կամ credit ունենալը պարտադիր չի։ Cars Tar Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Արաքս շաուրմա։ Family package-ներ առաքումով։ Երեք location։ Համն անմահական։ ALA Renovations-ը լիցենզավորված ընկերություն է մասնագիտացած արևային էներգիայի, տանիքների և ամբողջական շինարարության բնագավառում։ ALA Renovations։ Գիտեմ, ուղիղ խոսքը շատ դժվար է ասելը, բայց Հրաչը այնտեղ է նա, որ օդի միջից նամյոկները բռնում է։ Հրաչ ջան, ես չգիտեմ դու օդի մեջից որտեղից ինչ կբռնես, բայց ես շատ դուզ խոսող կնիկ եմ ու նամյոկներ չեմ հասկանա։ Ինձ թվում է, ինչ որ մեկը ապահովիչները դիտմամբ փչացրել էր ինձ նորից տեսնելու համար։ Շատ իզուր թվաց քեզ պես բան։ Այդ ամեն ինչը նոթբուքից պատճառով էր ընդամենը, հա։ Ա, նոթբուք ես նայել և ինձ ես հիշել։ Նոթբուք շատ մի նայ, պատմության մեջ մնում է։ Պատմության մեջ միակ բան որ կմնա, քեզ պես ապուշն է։ Բա, ընդամենը նոթբուք որ ես կաշխատեի, մեկ էլ ծուխմուխ ելավ, վայտե, չգիտեմ, ճտոցը եկավ ու վայտե բանը գցել է, ապահովիչները գցել է, այդքան բան։ Էդ կտրվածքով։ Ես էլ ասում եմ քո նման առաքինի, գեղեցիկ կինը, ոնց կարող է նման խուժանական բաներ նայել։ Բա իմ սև սիծուր վարդագույն ակտյորկա, այ տղաք, սև կամպյուտերս փչացել է, կարևոր գործ ունի, ինձ մասնագետ է պետք, ես ում զանգ տվեցի, սրանք զբաղված են։ Հրաչը մեռել է։ Մեռել է Հրաչը, քո աչքերը երկու ծով, քո աչքերը երկու դեղձ։ Ես ինչ կսեմ, սիկ դեղձերից է կախվել։ Այ տղա, մասնագետ է պետք ինձ, որ կամպյուտերը սարքե։ Տանե տղաս միանգամից կսարքի։ Ինչ խտի, քո տղեն համակարգչի մասնագետ է։ Համար 1, number 1։ Նա այս նոթբուքից հասկանում այնքան, ինչքան ես կանանցից։ Անակնկալ ես։ Նոր իմացար։ Հա, դե որ, նոր իմացա որ տղետ պես մասնագետ է։ Դա, չէ, բայց ես չեմ կրնա տամ ես կամ տալ, ստեղ պիտի շինեմ։ Չէ, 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 պիտի չեմ կրնա հանել, պիտի, չէ, պիտի դու ինձ գա, մեջը կարևոր ինֆորմացիա կա, հələ։ Չէ, չէ, տղետ պիտի գա ստեղ շինե, հասկանալ, ստեղ պիտի շինե։ Ջոն ջան, մի հատ արի են սիրուն կնկա տունը։ Հերը դա ո՞վ է, հայվան լակոտ։ Ասում ա ո՞վ է, պապան։ Բարև ձեզ։ Եկել ենք ձեր ծանրոցի ետևից։ Ծանր օձը ստացողն է, կեցի բերեմ։ Աղեկ ես բան եմ։ Այս շնորհակալություն, դա օրինակն է, պահում եք ձեզ մոտ։ Ես կուզեմ, լավ է։ Այ տղա, կռածքեսի հավաքես մի հատ, հա։ Իա։ Ես այդ ձևրդվել է նկատի ունեմ։ Մոռացել ես ինչ պարկեշտ աղջիկ է կանգնած դեմդ։ Արդեն վաղ է, թողնես զարդդ քաշես, գործ կունենաս։ Իմ համար ավելի կարևոր գործ չկա, քան դու քիմսը։ Թող տղաս գա հետո։ Հայ, բայ։ Ես էլ տղես։ Տեսքս լավ է, նման բախշեմ։ Առաքինի տիկին, առաքինի տիկին, գիտի որ տղայի կարծիքը հոր համար շատ կարևոր է, դրա համար, բայց գիտեն այս մեր ընտանիքում իմ խոսքն է կարևորը, եթե ես ասել եմ որ քեզ սիրում եմ, ուրեմն վերջ։ Բարև ձեզ։ Ջոն, իմ միակ հույսը դու ես։ Մի հուզվեք, տիկին, ընդամենը նոթբուք է։ Ինչպես չհուզվեմ։ Ախր գիտես այդ նոթբուքը ինչ կարևոր է ինձ համար։ Ինչ կարևոր է, ես չգիտեմ անգամ ոնց եմ քո լավության տակից դուրս գալու։ Թեպետ ես ավելի շուտ կուզենայի մնալ, կուզեի մնալ քո լավության տակ։ Կարիք չկա։ Ես այս ամեն ինչը պապայիս խնդրանքով եմ անում։ Նենց որ ոչ մի բանի կարիք չկա։ Ի վերջո ցույց կտաք այդ նոթբուքը։ Իհարկե։ Շատ ջիգերով կին ա, շատ։ Գժվում ա բեղերիս համար, ինձ անդադ ասում ա՝ «Սոլվադո, Սոլվադո»։ Սոլվադոն ո՞րն ա, այ պապ։ Դե երաժիշտը էլի։ Սալվադոր Դալի է։ Ջոն, իսկ կարող է այս հերանից սպչացել։ Պրաբելից նոթբուքը չի փչանում, տիկին։ Ինչ ես գոռում, լակոտ մարդը բան է հարցնում, մարդը բանի պատասխանի մուննատ ես գալիս։ Պապա, այս նոթբուքը ընդամենը չարժ չի։ Չարժն ով ա։ Զարատկեն է, անգրագետ, լիցքավորումը։ Ջոն, հնարավոր է, որ չարժել չունի, բայց օգտագործելուց մի տեսակ ծուխ եկավ, հոտ քաշի մի հատ տես։ Էս էլեկտրականության հոտ չի, էս պարաֆինի հոտ ա։ Մինչև չբացեմ չեմ կարա ոչ մի բան ասեմ։ Է, բաց։ Ստեղ չի ստացվի։ Իհարկե չի ստացվի, գլխերիս կանգնելը չի ստացվի, բա ինչ։ Ես։ Բա չէ ես։ Գիտես ինչպես պատասխանատվությունը, երբ որ կանգնած ես տղայի շնչին։ Պետք է խնդրեմ, որ գնաս ստեղից։ Պապան ստեղ կապ չունի, ուղղակի գործիքները մոտս չեն։ Դե ուրեմն Ջոն ջան, տար, երեկոյան կբերես։ Ոնց թե տար։ Բա դու չէիր ասում մեջը կարևոր ինֆորմացիա կա։ Ես 100% Ջոնին վստահում եմ։ Էսա։ Էսա ընտանիքը, իմ երազած ընտանիքը, վստահություն մեկը մյուսի հանդեպ։ Ես որ քեզ ասում եի, արժանի մամա եմ։ Բարև ձեզ, ես LA Renovations-ից եմ, որ հեռախոսով խոսացել էինք միասին։ Շեմ, արի, արի, արի։ Տեսեք, տեսեք, տեսնեմ, ինչ պիտի մենք էլ օգտվենք հետը մեր փայարևից։ Դե առաջնահերթ պետք է մի հատ չափագրենք, տեսնենք ձեզ քանի հատ արևային վահանակ ա պետք, ու դրա արդեն գնանք առաջ։ Այդ վահանակները պես երդումով կաշխատին, հա, հորս արև բամը, թե ինչ։ Այսինքն հորս արև, մորս արև։ Հա, էլի։ Դե երդումով չեն աշխատում, բայց կարամ երդվեմ, որ ձեր մոտ ամեն ինչ նորմալ կաշխատի։ Չէ, չէ, լավ, պետք չի երդվի։ Եթե վաղոն գոյեց ձեզնից, ուրեմն այդտե իսկապես լավ բան է լինի։ Okay, մի հատ ձեր electrical bill-ը կտաք, նայեմ, հաշվեմ, տեսնեմ քանի հատ արևային վահանակ ա պետք, ու արդեն կխոսենք մնացածը։ Հեսա։ Մեր ձեռքը ակնենք է։ Նայեք, դուք ծախսել եք 16500 կիլովատ ժամ տարեկան, ձեզ կդնենք 26 հատ արևային համակարգ, որ ընդհանրապես խնդիր չունենաք։ Դե լավ է, հա։ Մի հատ դուրս գամ ձեր main panel-ն է նայեմ, տեսնեմ ամեն ինչ նորմալ է, որ հանգիստ լինեմ, որ մեր մյուս թիմը գա կտուրի չափագրումները անի։ Իսկ այդ պրոցեսը քանի օր կտևի։ Մոտավորապես 45 օր։ Շատ լավ, շատ լավ։ Դե քելե, քելե, լավ է։ Վերջ, ձեր մոտ ամեն ինչ նորմալ է, արդեն հանգիստ կարամ գնամ մյուս թիմին ուղարկեմ, որ չափագրումները անեն։ Շատ լավ։ Կոֆե կխմես, տղա ջան։ Չէ, չէ, մերսի, գնամ ես, հաջողություն։ Լավ, բրզանք։ Դե գնաց, հաջողություն։ Зарочка, արի։ Ցանկանում եք գնել օրգանիկ, թարմ եւ մատչելի սնունդ, շտապեք այցելել Aroma Market։ Aroma սուպերմարկետ։ Վայելեք լավագույնը։ Royal դեղատուն, դեղերի, հիգիենայի պարագաների լայն ընտրանի, պատվերների արագ ու անվճար առաքում, պատվաստումների իրականացում։ Հատուկ կարգի վիտամիններն այստեղ տրամադրվում են անվճար։ Royal դեղատունը ձեր տունն է։ Ձեզ ենք մատուցում այն լավաշը, որի համն ու բույրը անմիջապես հիշեցնում են Հայաստանը։ Մեր լավաշը հայկական բոլոր առիթների համար։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Միացեք Royal Travel-ին, գեղեցիկ ճանապարհորդություն դեպի Ֆրանսիա, Իտալիա, Շվեյցարիա, սեպտեմբեր 8-ին 15 օրով։ Հեռաձայնեք 818 487 88։ Ես Քորի Թաթարյանն եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է վթարի վնասվածքների համար փաստաբան, դիմեք ինձ։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Զանգահարեք մեր գրասենյակ։ Got into an accident? Don't stress. Pinnacle Auto Center handles the entire insurance claim process for you. We work with all major insurance companies and restore your vehicle the right way. Get a free estimate. Call 818-627-0707 today. Նարինե Ջելի, ցանկացած բարդության տորթերի պատվերներ Լոս Անջելեսում և Երևանում, 10 տարվա փորձառություն և ճանաչում Հայաստանում, համեղ, գեղեցիկ, տպավորիչ տորթեր ձեր առիթին համապատասխան, պատվերները հեռախոսով կամ անլայն։ Նարինե Ջելի, պատրաստում են սիրով։ Նոր առաջարկներ Դվի ընկերությունից։ Լազերային մազահեռացում արագ, առանց ցավի, անվտանգ և արդյունավետ։ Դեի երիտասարդացում։ Նոր ու գերժամանակակից սարքեր միայն Դվիում։ Քայ ինչ որ են երկնեղնիում, աներպես մոտիկ, աներպես հեռու, ջոն այնքան մոտիկ, ջոն այնքան հեռու։ Փաստորեն պլաններդ էլի խառնել ա։ Զարչկա հիշի, հեչ մեկը չի կրնա Կիմիկի պլանները խախտ, չի կրնա։ Պես ավել լավ եղա, մի թարմանամ, կսպես ճայրանամ, հետո որ կերտամ, իրգունը, ջոնս որ նոթբուքս բերե, պես ավելի լավ կերևամ, ավելի ջահել կեղնիմ և ավելի սեր, ավելի քաղցր և ավելի կատաղի կեղնիմ։ Բայց սրանից ջահել էլ ուր, Քիմ ջան։ Նայ, չմտածի հիմա էլ անչափահաս ես ու վախենա քեզանից։ Մի խոսքով, ես էլ գնամ մի քիչ սևանամ։ Ամայ, ամոթ է, այդ բառը մի սայլա, դու փորձակ չես։ 1000 տարի Ամերիկա կապրել չեք հասկանա, սևանալ չի կարելի, պիտի սել երթամ մի քիչ աֆրոամերիկանանամ, հո քեզ մի դատարան կուտան քեզ։ Դատենք, սուտ կենեն քեզ, այ քեզ իման, հետո այդքան լուրերի փող ուտեղ ճարեք քեզ, ազատ։ Հազար անգամ ասի գեղցիկ, լավ որ բառ չի լսես, սա կոց տվող է, սա կոց տվող է, որ լսել է մի։ Պաղացրեց էլի ջոն ջան, պաղացրեց էլի, ախ։ Զարա ջան, հիմա ես ինչ եմ ասում։ Ախր Ջոնը իրգուրը պիտի գա։ Հիմա եթե ես վրա տամ, սե դե դե դե, աննորմալ է, սկնի բան է, վայրենի է։ Վրա չտամ, որպես նստեմ հանգիստ, կսե ուրեմն դուր չեմ։ Ես չգիտեմ ինչ եմ, ես այդի մի բաժակը բան խմցնեմ, բան, հիմա վրա։ Վրա Չէ, Եկսեմ չի դիմանա էլ, Զարա ջան, ընձի։ Բայց ի՞նչ նկատի ունես։ Կավա, Զարա, դու նստեղ ես, խայտարակ եղա, շուտ է, թթռակ։ Բա դեմքս։ Կանաղ ճիշտ է, իմ դեմքը պես է սև ցիոն, ասասեք, ես ռեպուտացիա ծոկրի եմ, քելա չամոտ է, պես բադեմ ցիոնը սել ապես, պես է, ինչ է։ Глядя на луч пурпурного заката, стояли вы на берегу Невы. Безвозвратно ты. Ստե ուր է, սիուֆ, յակոտ որ վանգ սպասելով, չգիտեմ էլ ինչ եմ։ Լավ։ Լավ է օդափոխված է, ամեն ինչ նորմալ է, մոմերը փնտրած է։ Հա, կոֆեն։ Давай։ Կոֆեն երթամ ջեզվեով տնեմ, օրգա թե չէ վառեմ, տաք եղնի միանգամից լստեմ։ Ախ, դե արի, էլի արդեն կոդորված սպասելով։ Стояли вы на берегу Невы. Եկավ։ Բարև ձեզ, սա ձեր ծանրոցն է, որ խնդրեմ այստեղ կստորագրեք։ Շատ շնորհակալություն։ Ձեզ լավ երեկո։ Լավ, ջոն տղա։ Էդ կուզես հետս պլատոնական սերով զբաղվես, հա։ යավաշ, යավաշ, ոչինչ։ Էս անդետ չպտիկների չի աշխատել։ Մոռացել ես շարժերը ուղարկի։